գալուստ իմ YouTube-յան տեսահալիք Mary's Heartbeat։ Եթե ուզում եք կյանքը տեսնել իմ աչքերով, վայելել այն մինչև հնարավոր եզերքը, միշտ լինել տեղեկացված և մոտիվացված, ուրեմն դուք ճիշտ տեղում եք։ Չմոռանաք բաժանորդագրվել և սեղմել զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք նորությունները։ Այսօր որոշել եմ խոսել ձեզ հետ մոտիվացիայի մասին։ Սա իհարկե շատ ծավալուն թեմա է, բայց ես փորձել եմ ամփոփ ներկայացնել ձեզ, թե ինչ է ինձ ներկայացնում առհասարակ մոտիվացիան և ծանոթացնել այն գործիքների հետ, որոնք անհրաժեշտ է տիրապետել անընդհատ մոտիվացված մնալու համար։ Դե ինչ, եթե ուզում ես իսկապես ստանալ մոտիվացիայի մի մեծ չափաբաժին և այն ի օգուտ քեզ օգտագործելու միջոցները, ուրեմն այս տեսանյութը քեզ համար է։ Սկզբի համար կարելի է ասել, որ մոտիվացիան դա հենց այն ուժն է, որը մեզ առաջ է մղում, որը մեզ ստիպում է արթնանալ առավոտյան շատ վաղ կամ քնել կեսգիշերն անց։ Մոտիվացիան դա կենսատու ուժ է, որը արթնանում է մեր մեջ ինքնաբերաբար այն պահից սկսած, երբ մենք գտնում ենք մեր կյանքի առաքելությունը։ Եթե ճիշտ ձևակերպենք, կարելի է ասել, որ մոտիվացիան որևէ մեկը չի կարող մեզ փոխանցել, մոտիվացիան մեր մեջ է։ Պարզապես պետք է գտնել այն նպատակը, որը կարթնացնի մեր մեջ այդ բնական շարժիչ ուժը։ Իսկ դրա համար անհրաժեշտ է ականջ դնել մեր սրտի ձայնին, հետևել մեր երազանքին, այն լիբի ուղին։ Չպետք է թույլ տանք, որ ուրիշները մեզ ներշնչեն, թե մենք ինչ ենք սիրում, որ ուրիշները մեզ ասեն, թե ինչով զբաղվեն։ Մի խոսքով ոչ թե պետք է սպասենք, որ աշխարհը մեզ առաջարկի ինչով զբաղվել, այլ ինքներս պետք է առաջարկենք աշխարհին, թե ինչ ենք ուզում մենք տալ նրան։ Դրա համար կարևոր է շատ իսկապես ճանաչել ինքներս մեզ, իսկապես վերլուծել մեր ցանկությունները ու սահմանել մեր առաքելությունը։ Մեզնից յուրաքանչյուրը ունի բազմատեսակ տաղանդներ, պարզապես անհրաժեշտ է մեզ վստահել ինքներս մեր ուժերին և առաջ շարժվել։ Պետք է դու ունենաս քո ուղեղում հստակ ինստրուկցիա։ Ես հաջողակ եմ։ Եվ եթե անգամ ձախողումներ են եղել քո կյանքում, պետք է փորձես ազատվել այն տհաճ տպավորությունից, թե դա օրինաչափություն է։ Ոչ, ձախողումներ լինում են բոլորի կյանքում, բոլորը կարող են սխալվել, սակայն խելացիները կարողանում են այս սխալներից դասեր քաղել, օգտագործել այս փորձությունները ավելի իմաստուն դառնալու համար, և ձախողումը դա վերջը չէ, այլ դա ընդամենը փուլ է մեր նպատակի իրագործման ճանապարհին։ Վստահաբար կլինեն մարդիկ, ովքեր կհամոզեն քեզ, որ դու այս կամ այն բանը անել չես կարող, ովքեր կփորձեն քեզ ձգել անդունդը, ովքեր կստիպեն քեզ կասկածել քո ուժերին, բայց խնդրում եմ, մի կողմ թող այս նեգատիվ մարդկանց և իրենց ամբողջ նեգատիվ աղմուկը փակիր, խլացրու և հավատա քո ուժերին, մի վախեցիր, մարդ պետք է փորձի, պետք է փորձել, որպեսզի կարողանաս գտնել քոնը, այն ինչ քո հոգուն ամենամոտն է կանգնած։ Եվ վստահաբար կարող եմ ասել, որ դու պետք է լինես առաջին իսկ կրողը քո սահմանած արժեքների և պետք է լինես քո առաքելության հավատարիմ հետևորդը։ Դե լավ, եկեք ուսումնասիրենք, թե ինչ է պետք մեր առաքելությունը սահմանելու և այսինքն մոտիվացվելու և մինչև մեր նպատակակետին հասնելը այս ճանապարհի ընթացքում մոտիվացիան չկորցնելու համար։ Ես առանձնացրել եմ որոշակի քայլեր, հերթով անցնենք։ Իսկ ամենավերջում ես ձեզ կպատմեմ հաջողության իմ ճանապարհը և մոտիվացիայի իմ գաղտնիքը, գուցե ոգեշնչի մեկի։ Ամենաառաջին հերթին քեզ պետք է գտնել հենց քո շարժիչ ուժը, այսինքն գտնել այն գործը, ինչին դու կսիրահարվես։ Իսկ դրա համար անհրաժեշտ է մանրակրկիտ ուսումնասիրել ինքդ քեզ, վերլուծել քեզ խորապես և հասկանալ, թե 10 տարի հետո օրինակ դու քեզ որտեղ ես տեսնում։ Պարզապես վերցրու թուղթուկրիչ և գրի առ, բնութագրիր քեզ, վերլուծիր քեզ, փորձիր վիզուալիզացնել քո իդեալական կյանքը։ Իսկ այնուհետև փակցրու աչքի համար հասանելի մի տեղ, որ ամեն օր քեզ կհիշեցնի ինչի համար ես սկսել այն ճանապարհը, որտեղ գուցե քարեր էլ կան։ Շատ հաճախ մարդիկ երկար ու ձիգ տարիներ ու ջանքեր են ներդնում մի ոլորտում, որը իրենց բացարձակապես չի հետաքրքրում իրականում։ Մենք մեզ ներշնչում ենք, համոզում ենք, որ այս կամ այն գործը մեզ հաճելի է, որ մենք դա սիրում ենք, սակայն տարիներ անց պարզվում է, որ անգամ ձեռքբերումներն ու հաջողությունները այս ոլորտում մեզ չեն երջանկացնում։
Այս ամենը գալիս է նրանից, որ մենք շատ հաճախ պարզապես ականջ չենք դնում մեր սրտի ձայնին, պարզապես մենք ինքներս մեզ ներշնչում ենք այն, ինչ ուրիշները կուզեին մեր մեջ տեսնել, մենք թույլ ենք տալիս, որպեսզի շրջապատը մեզ փոխի, ադապտացնի իրեն եւ այսպես կորցնում ենք մեր ինքնությունը, բայց մարդ չի կարող ամբողջ կյանքում ինքնաժխտումով ապրել եւ հետեւաբար որքան շուտ մենք վերադառնանք ինքներս մեզ, որքան շուտ մենք իսկապես ընդունենք մեր էությունը, այնքան ավելի վաղ մենք կգտնենք այն մոտիվացիան, այն շարժիչ ուժը, որը մեզ կհասցնի մեր իրական նպատակների իրականացմանը եւ հետեւաբար երջանկության։ Ներքին կոնֆլիկտից եւ ընկճախտերից խուսափելու համար անհրաժեշտ է իսկապես ազնիվ պատասխանել ինչ եմ ես ուզում այս կյանքում։ Իսկապես պետք չէ մտածել, թե ինչ դառնալ, որպեսզի մարդիկ մեզ ավելի շատ ընդունեն, ինչն է հարգի, հա։ Սա երջանկություն չէ, երջանկությունը այն է, ինչը մեզ, մեր հոգուն, խաղաղություն եւ ներդաշնակություն է բերում։ Ես օրինակ երկար տարիներ սովորել եմ իրավագիտություն եւ հանրային կառավարում, բայց արի ու տես, որ հետո հասկացա, որ սա բացարձակապես իմը չէ եւ գտա իմ կոչումը եւ հիմա իմ նոր երազանքի ճանապարհին եմ։ Երբեք ուշ չէ, պետք չէ բաց թողնել կյանքում եւս մեկ նոր էջ սկսելու հնարավորությունը։ Քայլ 2. Գտար կոչումդ։ Դե ուրեմն հիմա սահմանիր քո գիրքը, գրիա։ Նպատակդ, ապա փոխադրիր այն կոնկրետ գործողությունների պլան։ Սկսիր արդեն իսկ մտքում ունենալով արդյունքը։ Գրիր այն պարգևատրումը, որ քեզ սպասում է վերջում։ Ունեցիր հստակ նպատակակետ եւ քայլ առ քայլ գծելով ճանապարհը կանոնավոր կերպով կյանքի կոչիր այն։ Եղիր քո առաքելության եւ քո սահմանած կանոնների հավատարիմ հետևորդը, քո իսկ արդյունավետ կառավարիչը։ Դրանում քեզ հաստատ կօգնի սերը գործիդ հանդեպ։ Կլինեն վատ օրեր, ձախողումներ, բայց քո կիրքն ու սերը գործիդ նկատմամբ թույլ չեն տա, որ հանձնվես։ Եղիր ինքնավստահ, դու կարող ես։ Մեծ երազիր։ Մենք ազատ ենք մեր երևակայության մեջ ճախրելու, ունենալու տեզերքը մեր թևերի մեջ, ուրեմն ինչու սահմանափակել ինքներս մեզ, միգուցե մեր երազանքները լսի տեզերքը եւ մի օր իրականություն դառնա։ Հիշիր, դու ես քո կյանքի սցենարիստը եւ կարող ես քո սցենարը գրել այնպիսին, ինչպիսին հենց դու ես ուզում։ Քեզ տրվել է ազատ կամքը լինելու նա, ով ուզում ես։ Ուրեմն ինչու չօգտվել ազատ կամքի քո հնարավորությունից։ Քայլ 3. Առաջնահերթություններ սահմանելը շատ կարևոր է, քանի որ մեր ժամանակը անսահմանափակ չէ։ Նորից քննիր սեփական ժամանակդ ինչպես ես ծախսում։ Օգտակար սովորություններ ձեռք բերելու համար քեզ կօգնի Habit Tracker-ը։ Այստեղ դու կարող ես գրել բոլոր այն սովորությունները, որ ուզում ես ինտեգրել քո կյանք եւ ամեն օր նշել քո հաջողությունները։ Պակաս կարևոր չէ նաև ճիշտ time management-ը։ Հաճախ to-do list-երը բավարար չեն։ Անհրաժեշտ է ավելի մանրակրկիտ բաշխել ծախսվող ժամանակը։ Այս հարցում քեզ կօգնի Eisenhower-ի մատրիցան, որը ժամանակի կառավարման ամենահայտնի գործիքներից է։ Դե ինչ վերցրու թուղթ ու գրիչ եւ բաշխենք գործողությունները։ Աղյուսակը բաժանված է 4 հարթակի։ Վեկտորներից մեկը ցույց է տալիս գործողությունների կարևորությունը, իսկ մյուսը հրատապությունը աճման կարգով։ Վերևի կվադրատներից ձախ կողմում գրիր բոլոր այն առաջադրանքները, որոնք հրատապ չեն, սակայն կարևոր են։ Վերևի կվադրատներից աջ կողմում գրի առ բոլոր այն առաջադրանքները, որոնք եւ կարևոր են եւ հրատապ են։ Այդպիսի գործողությունները պետք է անպայմանորեն քո կողմից արվեն։ Ներքևի ձախ կողմում գրի առ այն ամենը, ինչը սովորաբար անում ես, բայց դրանք ոչ կարևոր են եւ ոչ էլ հրատապ։ Սա հրաշալի մեթոդ է վերանայելու այդպիսի սովորությունները։ Իսկ ներքևի աջ կողմում գրի առ այն ամենը, ինչը շտապ է, բայց ոչ այնքան կարևոր։ Այսպիսի առաջադրանքները կարելի է պատվիրակել։ Եվ ի վերջո, երբեմն քեզ հարց տուր, եթե ինձ մնար ընդամենը 3 տարի ապրելու, արդյոք ես կզբաղվեի այս կամ այն գործով։ Արդյոք ժամանակ կտրամադրեի այս կամ այն սովորությանը։ Այսպիսի հարցադրումները մեզ օգնում են սթափվել, որովհետև երբեմն մենք այնպես ենք ձևացնում, թե մեր ժամանակը անսահմանափակ է, թե մենք դեռ ընդամենը փորձ ենք անում, մինչդեռ չէի ուզենա, որ երկար ժամանակ անցնելուց հետո հետ նայեիր եւ ափսոսայիր քո ապրած կյանքի համար։ Քայլ 4. Առողջ եւ արդյունավետ կենսակերպ վարիր։
Երևի թե արթնանալուն պես ձեռքդ վերցնում ես հեռախոսը, սակայն դա սխալ է։ Շատ կարևոր է օրը ճիշտ սկսել։ Կարելի է ասել, դրանից է կախված օրվա արդյունավետությունը։ Սահմանիր քեզ համար առավոտյան ռիտուալ։ Սովորությունները հենց ամենաշատ ժամանակն են կորզում մեզնից եւ հետեւաբար մեր կյանքի մեծ մասն են կազմում։ Ուստի անհրաժեշտ է օգտակար սովորություններ ձեռք բերել։ Ներկայացնեմ քեզ իմ morning routine-ը։ Առավոտյան արթնանալուն պես ես լրացնում եմ կրկին 7-րդ երկնքում գրքի իմ օրագիրը։ Մարզում եմ երախտագիտությունը, ինչը ինձ հնարավորություն է տալիս միանգամից օրհնված լինելու զգացողությամբ սկսել օրս։ Էներգիա ձեռք բերելու համար ոչ պակաս կարևոր է իհարկե սնել նաև մեր օրգանիզմը, իսկ դրա համար անհրաժեշտ է վիտամինահարուստ նախաճաշ եւ իմ դեպքում նաև սուրճ։ Թվում է թե մանրուքներ են, սակայն հենց սրանք են զինում մեզ այն անհրաժեշտ մոտիվացիայով եւ էներգիայով, որոնք պետք է մեզ օգնեն հաղթահարել խոչընդոտներն ու ամեն օր քայլ առ քայլ ել ավելի մոտենալ մեր երազանքներին։ Առավոտյան արժե նայել նաև այդ օրը ծրագրած գործերը, որպեսզի ոչինչ բաց չթողնեք եւ ժամանակը օպտիմալ տնօրինեք։ Դե ինչ, օրվա լավ սկիզբը այսպիսով ապահովված է։ Մոտիվացված եւ էներգիայով լեցուն գնում ենք նպատակներն իրականացնելու։ Քայլ 5. Կարդա, կարդա, կարդա։ Մարդ երբեք չպետք է դադարի սովորել կամ մեծամտել, թե ինքն ամեն ինչ գիտի։ Հենց այդ պահին ավարտվում է մարդու զարգացումը եւ սկսում է լճացումը։ Անընդհատ ընդլայնիր տեսադաշտդ, ընդլայնիր հեռանկարներդ եւ նոր մարտահրավերներ դեր քո առջեւ։ Բայց միևնույն ժամանակ խիստ ընտրողական եղիր, թե դու ինչ ես լսում, կարդում, տեսնում, որովհետև այս ամենը անգամ ենթագիտակցորեն մեծապես ազդում է մեր մտածելակերպի վրա, հետևաբար մեր սովորությունների վրա եւ հետևաբար մեր ապրելակերպի։ Պահիր օրագիր, հաշվետու եղիր ինքդ քո առաջ։ Միշտ պետք է իրազեկ լինես քո համակարգի աշխատանքի մասին։ Պարբերաբար անդրադարձը քո նպատակին եւ գործառույթներին հնարավորություն կտա առաջընթացն ու հետընթացը մոնիթորինգ անելու եւ ճիշտ ժամանակին արձագանքելու։ Հետընթացի պարագայում այն հնարավորություն կտա վերլուծելու պատճառները եւ ժամանակին փոխելու ուղղությունը։ Օրագիրը կօգնի քեզ հասկանալ նաեւ որքան բարեխղճորեն ես հետևում քո իսկ սահմանած արժեքներին եւ ժամանակացույցին։ Երբեմն էլ կարող ես ենթանպատակներ քո առջև դնել եւ դրանք լավագույնս կատարելու դեպքում ինքդ քեզ պարգևատրել։ Դու արժանի ես դրան։ Երկարաժամկետ մտածիր։ Ժամանակ վերցրու հանգիստ եւ որակով պատրաստվելու համար։ Գործընթացի ժամանակ մենք այնքան նոր բաներ ենք իմանում ինքներս մեր մասին եւ մեր շրջապատող աշխարհի, այնպես որ վայելիր այս ընթացքը։ Անմիջապես մակերեսային արդյունք հետապնդող մարդիկ ունեն թույլ, այսպես ասած, աշխատանքային էթիկա, այնպես որ փորձիր հասնել մինչև երևույթի խորքը, ստեղծել իրական արժեք։ Եվ ինչպես Սթիվեն Քովին է ասում, նախ սրիր սղոցը, ինքնակատարելագործվիր, հոգ տար քո աշխարհների մասին։ Դրանք 4-ն են. հոգևոր, կոգնիտիվ կամ մտավոր, ֆիզիկական եւ սոցիալական։ Փորձիր հավասարապես ժամանակ տրամադրել բոլոր աշխարհների զարգացման համար եւ հավասարակշռություն պահել նրանց միջև։ Հոգևոր աճի համար կարելի է spiritual վարժանքներ անել, օրինակ մեդիտացիա, կամ լավ երաժշտություն լսել։ Սա նույնպես հնարավորություն է տալիս լիցքաթափվել եւ բարելավում է ուղեղի աշխատանքը։ Չմոռանաք նաև ֆիզիկական զարգացման մասին։ Անհրաժեշտ է լավ մարզվել եւ առնվազն օրը 2 լիտր ջուր խմել։ Սա նույնպես ակտիվացնում է ուղեղի աշխատանքը եւ իհարկե ավելի արդյունավետ դարձնում։ Անշուշտ չենք մոռանում նաև սիրելիների, ընտանիքի, ընկերների եւ գոլեգաների հետ ժամանակ անցկացնելու կարևորության մասին։ Բացի այն, որ սա տալիս է մեզ լիքը դրական էներգիա, որը մոտիվացիայի մեծ աղբյուր է, նաև օգնում է մեզ ել ավելի զարգացնել մեր հաղորդակցական հմտությունները։ Եվ ի վերջո հոգ տարեք ձեր կոգնիտիվ առողջության մասին։ Սովորեք, սովորեք, սովորեք։ Դա կլինի մի նոր լեզու, թե մի նոր արհեստ
կարևոր չէ, կարևորը որ անընդհատ զարգանաք։ Եվ սնուցեք ուղեղը։ Ինչպես նաև մեր երեկոյան ռիտուալի մեջ կարելի է ընդգրկել 30 էջ կարդալը, կարծում եմ այս ժամանակը բոլորս ունենք։ Այժմ պատմեմ քեզ հաջողության իմ պատմությունը եւ մոտիվացիայի իմ աղբյուրը։ 2016 թվականին, երբ ես սկսեցի բլոգ վարել, դեռ հայկական շուկայում բլոգներն այդքան տարածված չեն եւ բնականաբար մարդիկ այդքան իրազեկված չէին այս դաշտից եւ արի ուտես, որ անլրջորեն էին վերաբերվում իմ գործին եւ նույնիսկ ասում էին, որ երկու բարձրագույն կրթությամբ նման գործով զբաղվելը իսկապես անմտություն է։ Բայց ես փորձում եի չլսել այս նեգատիվ մարդկանց կարծիքները եւ շարժվում էի իմ սահմանած ուղով։ Ես ունեի նպատակակետ եւ հստակորեն գնում էի դեպի այդ նպատակը։ Ես ուզում էի դառնալ առաջին հերթին հեղինակ։ Եվ արի ուտես, որ 2018 թվականին լույս տեսավ իմ առաջին գիրքը հեղինակային Մայրիկի օրագիրը։ Իսկ 2020 թվին այն բացարձակապես արդեն սպառվել է եւ ես պատրաստվում եմ այն վերահրատարակել։ Եթե 2016 թվին սա ես պատմեի իմ այսպես չհավատացողներին իմ ուժերին, նրանք կծիծաղեին ուղղակի։ Եվ գուցե եթե ես մի փոքր ճեղք տայի, եթե ես մի փոքր իմ երազանքի ձայնին չհետևեի, գուցե կարողանային ինձ վրա ներազդել այս մարդիկ։ Գուցե շատ ֆակտորներ նաև եղել են բնականաբար այս ճանապարհին լիքը խոչընդոտներ, բայց ես ունեի նպատակ, ես հստակ տեսնում էի ուղին, ես սկսել էի վերջից։ Ես վիզուալիզացրել էի այն պահը, երբ ես կստորագրեմ իմ առաջին հեղինակային գիրքը, եւ հենց այնպես եղավ, ինչպես որ ես դա պատկերացնում էի։ Այսօր ես արդեն հրատարակել եմ նաև իմ երկրորդ հեղինակային գիրքը եւ շատ ու շատ գովեստի խոսքեր եմ լսում եւ ունեմ մեծ հետևորդների բանակ, ովքեր ամեն օր ոգևորում են ինձ։ Բնականաբար այսօր էլ կան լիքը հեյթերներ, կան լիքը մարդիկ, ովքեր փորձում են այսպես բացասական էներգիա լցնել իմ կյանք, բայց ես արդեն փորձն ունեմ եւ հասկացել եմ, որ նրանց պետք է ուղղակի այսպես սահման գծել մեր եւ նրանց միջեւ եւ կենտրոնացնել մեր ջանքերը այն ամենի վրա, ինչը մենք իսկապես կարող ենք ստեղծել եւ առաջարկել աշխարհին։ Ես ինձ վրա վերցրի երազանքս իրականություն դարձնելու պատասխանատվությունը։ Ես չվախեցա ձախողելուց եւ թե այդ դեպքում ինչ կասեն մարդիկ։ Ինձ համար միևնույն էր, որովհետեւ ես գիտեի, որ չեմ ձախողելու։ Ես հավատում էի իմ ուժերին։ Ակնկալիքներ ունենալ այլ մարդկանցից, որ ուրիշները կգան եւ այսպես մեր երազանքները իրականություն կդարձնեն, մեզ կերջարկացնեն, դա նշանակում է ուղղակի պատասխանատվությունը հեռացնել մեզնից։ Ուստի ժամանակն է, որպեսզի կյանքի ղեկը վերցնես քո ձեռքը եւ հաղթահարելով փոթորիկը հասնես ծիածանին։ Եվ այսպես սիրելիներս, սա շատ երկար թեմա է իհարկե, բայց ես փորձեցի հնարավորինս կարճ ներկայացնել ձեզ մոտիվացիայի վերաբերյալ իմ տեսակետը, որը հիմնված է բնականաբար իմ կարդացած գրքերի, իմ անցած դասընթացների, իմ անցած ճանապարհի եւ անձնական փորձի վրա եւ հետեւաբար ինչ որ չափով ունի իր մեջ սուբյեկտիվություն։ Այնպես որ ուղղակի հաշվի առեք իմ բոլոր ասածները, բայց միևնույն է գտեք ձեր իսկ սեփական մոտիվացիայի աղբյուրը։ Շատ սիրում եմ բոլորիդ, հուսով եմ, որ կարողացա ձեզ եւ մոտիվացնել եւ որոշակի գործիքներ ներկայացնել մոտիվացված մնալու համար եւ հիմա դուք ձեր նպատակները գրի առնելու ճանապարհին եք, որպեսզի շատ շուտով դրանք իրականություն դառնան։ Չմոռանաք բաժանորդագրվել, սեղմել լայք եւ կիսվել ձեր ընկերների հետ, եթե հավանեցիք, դուք ինձ դրանով շատ ոգևորած կլինեք։